600 է կոտրած, շիշի կտորն էլ հատակը, ան կտորը որով որ կոտրած, ա, բղկի վնասված կետ հանապատրած պանը։ Դե հա հատարած նայմ եք, նայմ եք, որ մատնայի դեն հանում։ Կտի հիմքի ճնշված կտի շրջանի փակ վնասված ակնոցի ցիմտոմ ուրիշը Սերը մանդրում, հոպել եմ սանցայք։ Հոնց, որտեղ ես խպել, ինչով ես խպել։ Հեռով, այսի։ Մի անգամ։ Ոտեղ մեկ անգամ։ Հասնար խպել, մարը, այն մարը։ Ուսի։ Մինչև է դիա այդ վիճել է։ Այդ բան չում ես կատասին։ Հայդ, այսը, չի գայց մարդ, հայց գիտեմ հետ եմ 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 ե